Marco was an nice one. Under Havaki, 500 shot. Under Havaki, 500 shot. The Parker getting very popular. But the power is not good. It's not too nice. After of cheap. Չէ, ինձ թվում է իշխանությունը հոգեվարքի մեջ է եւ ի վիճակի չէ որևէ լուրջ որոշում կայացնի։ Ես խորին հիասթափություն եմ ապրում, որտեղ ժամանակին հավատացել եմ եւ այսօր ուղղակի ինձ տապալված եմ զգում, որ ոչ միայն ես, շատ արվեստագետներ, մարդիկ, որոնք ուղղակի հավատացել են, բայց շատ արդեն չեն հավատում։ Այսօր մեր գերագույն նպատակն այսօրվա այստեղ գտնվելու միաբանվելն է անուն այն տղաներին, որոնք հիմա գտնվում են ուղղակի աներանելի վիճակում, եւ այն թշնամությունը, որը շարունակվում ադրբեջանցիների կողմից, դա արդեն դառնում է, ինչ ասեմ, գրական ինչ-որ մի հրեշավոր մի պատմության առիթ։ Այսօր մենք պետք է բարձրաձայնենք, այսօր մեր բոլոր ուշքն ու միտքը պետք է դառնա մեր տղաներին երբեմն։ Չգիտեմ դա ոնց պետք է անենք, բայց պետք է անենք։ Արդեն այստեղ մեր արժանապատվության խնդիրը չէ դառնա։ Ամեն մի հայ ամեն առավոտյան արթնանալուց պետք է մտածի, ինչ կարող եմ ես անել տղաների համար, այս երկիրը վերականգնելու համար։ Չգիտեմ, մենք պետք է սովորենք նորից ապրել, նորից ապրել այս պայմանը, ու ես համոզված եմ, որ մենք դա կանենք բաց ճակատով, իդեմս ամբողջ աշխարհին ապացուցելու, որ հայ տեսակը, հայ գենը տենց հեշտ չի կոտրելը։ Այն ինչ որ ապացուցեցին մեր երիտասարդ տղաները, նրանք ոնց որ այդ գենետիկան տարիների ընթացքում այդ ոնց ասեմ թշնամու հանդեպ այդ վերաբերմունք նրանց մոտ վերածվեց հերոսության, եւ 18 տարեկան տղաները արեցին այն, ինչ որ մենք նույնիսկ չէինք կարող երևակայել։ Մենք ոտքի կկանգնենք, ես ոչ եմ անում, որ բոլորս կարողանանք մեր սխալներին օբյեկտիվ նայել, վերականգնվել եւ միաբանել։ Դուք երբ հասկացաք, որ հիաստափել եք այս իշխանությունից, դա վերջին կետը պատերազմն էր, թե դրանից առաջ ևս ասում էիք, որ իշխանությունը գնում է ոչ ճիշտ։ Պատերազմի սկիզբը։ Մեղավոր է իշխանությունը պատերազմի մեջ։ Անպայման։ Մանրամասնել։ Չեմ կարող մանրամասնել, սա դավաճանությունն է, ուղղակի ակնհայտորեն բոլոր հաստերով, բոլոր, չգիտեմ, եզրահանգումներով, բոլոր ինտուիցիաներով դու հասկանում ես, որ չէր կարող հայ զինվորը պարտվել։ Սա բոլորիս մեղքն է, եկեք չբարդենք մի հոգու վրա, մի, չգիտեմ։ Բայց այդ մի հոգին այսօր չուզում հրաժարականի։ Այդ մի հոգին հոգևարքի մեջ է, ինքը, չգիտեմ, իրա վերջը ինչա լինելու, բայց լավ չի լինում։ Ես ցավում եմ դրան, ես ցավով եմ ասում դրա մասին, ես չեմ, ոնց ասեմ, ուզում ամեն մեկս հայ ենք, բայց տենց սխալ գործելը, տենց դավաճանության ժանդակելը, ես ուղղակի չգիտեմ էլի։ Պարոն Պողոսյան, ձեզ էին տեղադրում, ասում էին դուք իշխանությունների կողմ գնացիք ու դա եւ մտավորականները կամ այն գործիչները, գիտեք, ոնց իշխանության կողմ գնալը, որ մենք ող չունեցին, այդքան ու այդպես են ասում, թե այո, ող չունել ենք եւ շատերս ենք ող չունել, բայց դա չի նշանակում, որ մենք ստորագրել ենք, որ այդ մարդիկ կարողանան այս տարիների ընթացքում իրենց ճիշտ դրսևորել։ Նրանք ուղղակի տապալեցին եւ մեր իղձը եւ մեր երազանքը։ Հիմա ինչ դրանից, մենք պետք է շարունակենք ապրել սխալները մեր ուղղելով։ Պարոն Պողոսյան, շարքային քաղաքացին կարող էր սխալվել, ինչպես դուք, հա, փորձառու մտավորականը, խափնվեցիք, թե սխալվեցիք եւ հիմա հիասթափություն եք ապրում, ինչու՞ չկարողացաք առաջնորդել ճիշտ կերպով ձեր երկրպագուներին գոնե։ Գիտեք ոնց, ես հիմա չեմ ուզում արդարանալ ոչ մի կերպ, որովհետև դա միտումնավոր չի եղել, և դա եղել է ուղղակի երբևէ
դուք ին եթե ստեղծագործություններին ծանոթ եք, ես միշտ հնադատել եմ այն ինչ որ արկա եղել իմ այդ օրվա հետ կապված։ Եթե հիշենք Խաթաբալատան, Երևան բլյուզը, Երևան ջանը եւ այլն եւ այլն եւ ես անտարբեր չեմ եղել որպես քաղաքացի։ Այս անգամ ես ուղղակի չգիտեմ մեկ անգամ գոնե մարդ կարող է փորձի հավատալ ինչ որ մի առաջնորդի, եթե դա մեղքա, ես պատրաստ եմ մինչև կյանքիս վերջ այդ մեղքը քավեմ։ Նմանություն կա Խաթաբալադայի եւ այսօրվա իրավիճակի միջեւ։ Խաթաբալադան ինձ թվում է ժամանակ չի ճանաչում, իսկ ես նույնիսկ ուզում եմ նոր ներկայացում կամ ֆիլմ անեմ, որը կլինի Խափաբալադա կամ Խափա երթադա։ Մի խոսքով, այսինքն ես հիմա ամբողջ իմ մտքերը ուզում եմ ներդնեմ այս կացությունից դուրս գալուց հետո, ստեղծվի մի գործ, որը, չգիտեմ, կփորձի բոլորիս միաբանել, որովհետև հիմա իրավունք չունենք մեկս մեկիս ուղղակի պարտադրենք, մատնանշենք, փորձենք ցավ պատճառել, իրավունք չունենք, դա մեր ամենամեծ գործունեությունը։ Կներեք մի հարց, այդ հիմա ուղիղ միացումները դիտող մարդիկ մեկնաբանություններում գրելու են, որ դուք վաճառվել եք, դուք ծախված եք, ինչ ունեք ասելու այդ մարդին։ Ոչինչ, թողեք ես ինքս տապակվեմ իմ խղճի հետ, կարծում եմ ժամանակը կգա եւ այդ մարդիկ իրենց կարծիքը կասեն։ Շնորհակալ եմ։